Բարի երեկո, այսօր հունվարի 28-ն է, այսօր տոն է, այսօր մեր անվտանգության երաշխավոր հայոց ազգային բանակի օրն է, այսօր օրն է մեր հպարտության և շնորհավորանքների։ Սա երկրի հարցը ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ, թերևս եզակի դեպք է, երբ իմ զրուցակիցները մեկը չի, երկուսը չի, միանգամից 4-ն են, ընդ որում 4-ն էլ մեկ ընտանիքից, հայրը, պայեստազորի սպա Արթուր Եղազարյանը և նրա որդիները, զինվորներ, որ բոլորովին վերջերս են զորացրվել հայոց ազգային բանակից, հա, Արան, Արամը և Արգամը։ Նախ, թույլ տվեք շնորհավորել օրվա առիթով, գիտեմ շնորհավորանքի խոսք կոնե Արթուրը կունենա ասելու։ Բնականաբար սա կարծում եմ նորանկախ մեր հանրապետության ամենակարևոր և ուրախալի տոներից մեկն է, հայոց բանակի ծննդյան օրն է, մի ինստիտուտ, որը միակն է մեր ֆիզիկական անվտանգության երաշխավորի դերում հանդես եկող։ Շնորհակալություն։ Տղաները նոր են վերադարձել, հա, ծառայությունից, Արան և Արգամը մի քիչ ավելի շուտ, երբ? Մեկ տարի առաջ։ Արան, Արամը մեկ տարի առաջ։ Մեկ տարի առաջ եք վերադարձել, որտեղ եք ծառայել? Ստեփանակերտ։ Ստեփանակերտ, իսկ Արգամը երեքն էլ Ստեփանակերտ։ Երեքն էլ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը։ Դեռ չծնված իհարկե Արթուրը մտքով չեն անցնի, որ հա ուսանողական տարիներին կմտածեիք երբևէ, որ ճակատագիրը, չգիտեմ, կյանքը պիտի տանի Լեռնային Ղարաբաղ, հետո տղաները այնտեղ պիտի ծնվեն, հետո այնտեղ պիտի ծառայեն։ Ուսանող ժամանակ արդեն, հա, բայց մինչ այդ բնականաբար ուսանող ժամանակ արդեն մտածում էիք այդ մասին։ Ո՞տես ուսանող ժամանակ մեկնեցի Արցախ։ Ուսանող ժամանակ։ Երկրորդ կուրսի ուսանող էիք, երբ ինչպես ստացվեց այդ ամբողջ պատմությունը, ինչպես, ինչը տարավ Լեռնային Ղարաբաղ, ինչպես առաջի անգամ դեմ առ դեմ հանդիպեցիք բանակին։ Պարզապես արցախյան պայքարի շրջանակում դեռևս դպրոցական տարիքում էի արդեն շարժմանը հարում, և դեռևս 90 թվականին դպրոցում 10-րդ դասարանում էի, Սողոմոն Թելերյան պատանեկան ջոկատ կար ազգային լեգիոնից, և արդեն նրա անդամն էինք, այսպես արդեն զինվորական գործը սկսում էր գրավել, հատկապես այն ժամանակ, երբ որ ազգային ազատագրական պայքար էր։ Դա հետո դեպքերի, գիտենք, պատմական դեպքերի զարգացումը այնպես էր, որ ուղղակի անտարբեր հնարավոր չէր մնալ, և ասպես ասած ժամանակի շնչով շարժվեցինք։ Ուսումը թողեցիք, գնացիք Ղարաբաղ։ Ուսումը չթողեցինք, ամեն քննությունից քննություն գալիս հանձնում էինք հնարավորինս, մի քիչ ուշացումով, մի քիչ շուտ։ Ես սովորել եմ Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետում, և այդ բարձր գիտակցությունը մեր ֆակուլտետում կար դասախոսական կազմի կողմից, և ասես ասած ընթառաչում էին, ստացիոնար կուրսում էի և ցերեկային կուրսում էի, և բացականեր ասես ասած չէին դնում, բայց որքան էլ կարող է տարինակ հնչել, մենք Արցախում սովորում ենք, հասնում ենք, այո, որտեղ իմ կուրսեցի ընկերներն են, շատ, ասենք, դասախոսություններ, լեկցիաներ, պատճենած գրքեր միշտ ուղարկում էին, և ես զուգահեռ նաև սովորել եմ, այդ ուսումից չեմ կտրվել։ Որ թվականներ? Դա 92-ից, այսպես հաստատուն 92-ից։ Լավ, հասակ Ղարաբաղ հետո։ Ճիշտ ասած ասեմ, այդ մինչ այդ մարտական որոշակի անցյալ ունենալով արդեն 92 թվականին հիմնական որ հաստատվեցի Արցախում, միտքը այլ էր, Շուշի ազատագրումից հետո ուզում ենք այնտեղ կրթօջախ հիմնել մի քանի ընկերներով, Նիկոլ Աղբալյան ուսանողական միության մի քանի ընկերներով։ Ես ուզում եմ մինչև ազատագրումը նաև այդ պայքարի շրջանի մասին խոսենք։ Դա ես ճիշտ ասած չեմ ուզում շատ անհատական, ասես ասած, խոսել։ Ես կարող եմ ասել, հիմնական ամենամինչ այդ կարևոր իրադարձությունից մեկը Մեղրի շրջանի Նռնաձորի ազատագրումն էր։ Այդը շատ ժլատ է, հա, իր մասին պատմելու, ստանը պատմել է ինչ որ բաներ այդ շրջանի մասին, հիշում եք։ Երեխավաշտ պատմում էր։ Հա, այո։ Կհիշեք մի բան։ Օրինակ հիշում եմ, որ ասում էր, նոր ենք ծնվել, Ստեփանակերտում ենք արդեն բնակվում, Շուշից ռմբակորձում էին տունը, և մեզ բոլորս թաքցնում էին նկուղային հարկում, որպեսզի ռմբակորձությունը չենթարկվեր։ Երկուսով եք այդ ժամանակ եղել, թե Արգամն էլ արդեն ելել։ Հիշում, պատմածով եմ հիշում։ Չէ, դու մի քիչ լավ չես խառնում ես, Արամ ջան, դու Շուշիում էիք հենց ռմբակության ժամանակ։ Հա, Շուշիում եք եղել։ Այն ժամանակ դեռ Շուշին էլ արդեն ազատագրված, բայց ռմբակոծվում էր,
Այսինքն Ղարաբաղ մեկնելը եւ ընդհանրապես այդ ազատամարտը, հայոց բանակը ճակատագրական եղան նաեւ անձնական կյանքում։ Հա, միանշանակ, որտեւ ամեն ինչ իմ հոտ Արցախը միաձուլեց։ Եվ այդ հայրենիք հասկացությունը ավելի առարկայական եւ ավելի շոշափելի դարձավ, հատկապես երբ որ ձևավորեցի ընտանիք Արցախում։ Մինչ այդ, եթե այսպես երիտասարդ ավյունով ինչ-ինչ գաղափարներով տողորված մեկնում ենք, չէ, ռոմանտիզմ կար, բայց հայրենիք ավելի շոշափելի դարձավ, երբ որ նույն վտանգը անգամ այդ ինքնաթիռներից կարող էր քո անմիջական ընտանիքին սպառնալ եւ արդեն այդ սահմանը պահելու հասկացությունը լրիվ այլ ընկալում ուներ։ Բայց ինչպես եք հասցրել եւ կրվել եւ սովորել այդ ընթացքում ամուսնանալ, հենց Ղարաբաղում կրթօջախ հիմնել, երեխաներ ունենալ։ Հետադարձ որ նայում եմ, ինչ որտեղ սենց ինձ համար էլ շատ հետարքիր երևում այդ անցած ուղին, բայց ժամանակի շունչներ էլ ու այլ բանի մասին չենք էլ մտածում, այսինքն միայն առաջ գնալու տարբեր առումներով պետք էր ձեր լինել։ Այնուամենայնիվ ուզում եմ մի քիչ փորփրել այսպես հայ հիշողությունը, ինչ է մնացել այդ տարիներից, չգիտեմ, պատմություններ, դեմքեր, ընկերներ, որոնց մասին հուշը ամբողջ կյանքում այսպես պիտի տանեք։ Միանշանակ, հատկապես Շուշի առանձնակ գումարտակի կազմի մեր մարտական ընկերների մասին, նրանք ովքեր այսօր չկան ֆիզիկապես, չնայած նրանք միշտ կան, քանի որ մենք նրանց միշտ հիշում ենք, Պետոյի ընկերների գումարտակում։ Դե հիմնականում արդեն, այո, Շուշի առանձնակ գումարտակում։ Ու բացի դա, նրանց էլ դուրս մենք էլի ունենք շատ ընկերներ։ Ասեմ, այդ տարիների ամենակարևորը նվիրումը, մաքրությունը մարտկանց միջև որ կար։ Սա թեկուզ դժվար տարիներ էին ծանր կորուսների, բայց ինչ որտեղ կարոտով ենք հիշում, որովհետև շատ ավելի բարձր արժեքային համակարգություն էր այդ ժամանակ։ Ժամանակ իսկապես չի եղել այդ տարանջատումները, չգիտեմ, տարբեր խմբերի, կուսակցությունների եւ այլն։ Գիտեք ոնց, մի հետարքիր բան կա, հավանաբար արտաքին թշնամին մեզ կարողանա միավորել, բայց սա ցավալի է, որ պետք է այսինքն նման իրավիճակ առաջանա, որ մենք հիմա թեկուզ այս վերջին շրջանի դեպքերն էլ ցույց են տալիս, նման պահին այսպես կոնսոլիդացիան ազգի մոտ ավելի, սա էլի բնազդային է, ավելի ուժեղ է։ Եվ այդ տարիներն իսկապես, ну կար, որ ասեմ ընդհանրապես չկար, սուտ կլինի, բայց քանի որ ունենք ընդհանուր վտանգ, այսինքն այդ բանը ավելի մեղմ է, դա հատկապես 94-ի զինադադարից հետո սկսեց արդեն այդ սրումը։ Ամուսնությունը Ղարաբաղում 94 թվականից հետո էր, այդ ավելի չէ, 92 թվականին, 22 դեկտեմբերին։ Իսկ շատ վաղ եք ամուսնացել։ Այո, դրա համար 21-ը չլրացած երրորդ որդի Սարգամը ծնվեց։ Տղաները առաջին երկուսը ես միտեղ հանդիպել եմ, որ Շուշիում ծնված առաջին երեխաներն են, հա, այդ ընթացքում։ Առաջին զույգ տղաներն են, երկորյակ տղաները։ Արգամն է Շուշիում, թե, հա։ Այո, 1 տարի անց ծնվեց Արգամը։ Իրանց տարբերությունը 1 տարի 2 ամիս է։ Հետո վերադարձ Երևան։ Չէ, նրանց հետո մնացել են Արցախում, մինչև 95 կրթօջախը, չէ՞։ Շուշիում Արամ Մանուկյան վարժարանն էինք հիմնել, եւ ես այնտեղ աշխատում եմ, եւ պատասխանատու եւ փոխտնօրենն էի, եւ ինչ որ շրջան տնօրենի պարտականություններն էի կատարում։ Նրանց հետո մնացինք, այսպես ասած, ուզում ենք հաստատվել վերջնական, կապվել ենք այդ հետ, բայց այդ ժամանակվա Հայաստանի քաղաքական կյանքը նաև անդրադարձ ունեցավ մեծ վրա, եթե հիշում եք 94 թվականի վերջին դաշնակցությունը Հայաստանում արգելվեց, եւ անկախ նրանից թե կուս այն դա քաղաքական գործնություն չէր, կրթական հաստատություն կան, բայց քանի որ դաշնակցական ենք, պարբերաբար ճնշումների, հալածանքների, այսպես քայլեր էին արվում մեր դեմ, եւ եկավ մի պահ, որ մենք թողեցինք վերադարձանք Հայաստան, չնայած 2 տարի անց ես նորից Արցախ մեկնեցի, եւ այժմ Մարտակերտի շրջանում էի աշխատում մի քանի տարի, այսպես ընդհանուր 8-10 տարի։ Հետո տարիներ անցան եւ արդեն տղաների ծառայության ժամանակ եկավ, հա, մի տարի առաջ եք զորակոչվել, այսինքն 3 տարի առաջ գնացել եք։ Ինչ տվեց բանակը։ Շատ բան տվեց բանակը, միջով այդ պատկացում չունենք ընդհանրապես բանակի մասին։ Մենակ ընկերություն տվեց նախ առաջինը, ավելի սերվեր կհայանիքի հանդեպ, ավելի որ ավելի բան շագրգված նես պաշտպանես կողողը։ Երկրորդ ինքնունություն, եթե միջև բանակ գնալը հայրիկից ավելի շատ են կախված, բանակում արդեն հայրիկը չկար, եւ
մենք մեր համար ենք պատասխանում, դու ես եղբայրներս, եղբայրներս են մեր համար ավելի ինքնուրույն դառնանք։ Միասին ծառայել օգնում ես, հա՞։ Այո, շատ։ Արգամին։ Երկի։ Ինչ ասեմ, Արգամը ազատվում էր օրենքով։ Ես կգամ դրան, որովհետև ճիշտ է, մենք հպարտանում ենք մեր տղաներով, ովքեր ծառայում են, հա, ինքնուրույնություն, եղբայրություն, ընկերություն, տղամարդ են դառնում ի վերջո, բայց թե հիմա պարզ խոսենք, մեր երկրում, ցանկացած երկրում էլ կա երևույթ, երբ որ ծնողի կամոք, երեխայի, չգիտեմ, ինչ որ պատճառներով, օրինական ու անօրինական, հազար ու մի ճանապարհներ կան այդ բանակային ծառայությունից խուսափելու, որոշները խուսափում են, մյուսները գտնում են, որ ոչ, երբևէ այդպիսի մտքի ծայրով բան չի անցել։ Գիտեք, պարզ, եթե ինչքան էլ մենք գունավորենք, հա, բանակ այս ոգեշունչ խոսքերով եւ այլն, ի վերջո բանակ, սահման, լարվածություն դժվար բան է, երբեմն դաժան բան է։ Այստեղ պետք է մի քիչ կարողանա սինթեզես երկու հակասություններ, եւ բնազդային ծնողական զգացողությունը, եւ միջժամանակ այդ պարտքի գիտակցումը։ Շատ բարդ է, իհարկե, բաներ կա, որ պետք է լռել այն տանես, որ հասարակության համար, այսպես, բասական ազդեցություն չունի։ Բնականաբար, որպես ծնող ամեն մի, հիմա իրենք ասում են Ստեփանակեր, բայց նաև ամիսներով Աղդամում եղնիկներ եւ այլ տարբեր տեղեր են եղել ծառայելուց։ Բնականաբար, երբ որ գիտես, որ տղան մարտական հերթափոխ է իրականացնում, մի հատ ցանկացած լուր, որ գալիս էր, անպայման ներքուս ուզում ենք ճշտենք, որ հատվածում է բան, չես կարող, ծնող ես, բայց նաև հասկանում ենք, որ պիտի տանեն իրենց ծառայությունը, որովհետեւ եթե ոչ մենք, այլ ով, ամեն մեկս եթե փորձենք մտածենք խուսափելու մասին, ով պետք է պահի։ Չէ, երկիրը դա մեծ այդ երկու բևեռները շատ դժվար է, չէ՞, մեր ձեզնել։ Մի կողմում իհարկե հայ մարդ, որ ինքը ծառայել է, տղան պիտի ծառայի, պիտի պաշտպանի, ով եթե ոչ մենք։ Մյուս կողմից ծնողական այդ բնազդը Կարևորը ընկալումն է։ Գիտեք ինչ, մեր ընտանիքում ընդունվածը պետությանը վերաբերվել որպես ընտանիքի, որպես տան։ Այս գաղափարն է, մարդ չպետք է տարանջատի, եթե այս ընկալումը չեղավ, շատ դժվար է լինելու։ Բայց ես միշտ տղաներս ասում եմ, այն միջև բանա գնալն է, ասում մեր տան դուռը սկսում է սահմանից, եթե մենք այսօր սահմանում, դու ամեն մարդ պետք է իր տունը կարողանա պաշտպանել, եթե մեր տան դուռը այնտեղ չպահենք, վաղը շենքի շքամուտքի մոտ ուշա լինելու։ Այսինքն այս գիտակցության, ոչ թե պետք է նայենք այսօր սոցիալական շատ բան, այս անարդարությունների բազում, կարող ենք միշտ հիմնավորումներ գտնել չծառայելու համար, ասենք ինչու ես։ Արգամին եղել է, հա, հիմնավորում չծառայելու։ Այո, առողջական որոշակի։ Արգամին ինքը պատմի, ինչ, ինչ։ Առողջական խնդիրների հետ կապված եւ աշկից հետ։ Լավ է, իմ մարդ։ Նա։ Չի ցանկանում դես տանել։ Խնդրեցինք։ Դուք խնդրեցիք, որ գնաք։ Բավականին փայտենք, դիմում գրեք, որ ասել որ տանեն անը։ Զատ։ Միջ ամոթ կներել որ չգնային։ Որ երկու եղբայրներս է ծառայում են։ Հերթեր ազդամարդիկ, ես էլի ցանկանում ծառայի։ Ու ծառայեց։ Այո։ Մեկ ամիս է վերադարձել։ Մեկ, հա, դեկտեմբերին է վերադարձել։ Հա, դեկտեմբերի կեսերին։ Առաջներում բան կար, չէ՞, չծառայած տղային աղջիկ էլ չէին տալիս։ Ամուտը ոնց տղամարդը ինչպես չծառայի։ Մարդը ներքուստ ինք իրան պետք է հարգի։ Եվ իր խղճի հանգստության համար, արդար լինելու համար, որովհետև այսօր դժվար կլինի նայել բոլոր այն մարդկանց, ովքեր իրենց պարտականությունը կատարում են այդ ընտանիքներին, ծնողներին, եւ մենք այսօր ամաչելու, մեր ընտանիքում ամաչելու ոչ մի պատճառ չկա։ Մենք հատուկ հպարտանալու բան չենք կարել, այլ այսօր ական քաղաքացիական պարտականների մայրը ինչքան է հպարտանում, չէ՞, իր ընտանիքով հիմա։ Ահա, եւ պինդ մայրեր, ասեմ, դժվար է, ես տղամարդ եմ, կարող է, բայց ծառայության ընթացքում զգում եի, որ ներքուստ մայրական տագնապը բան շատ բան է, բայց այդ լռելային մայրերը ընդհանրապես ավելի դժվար են տանում, փարկաստը։ Իսկ տղաները ո՞նց էին տանում այդ ցկովականությունը, տան, ընտանիքի, հայրիկի, մայրիկի, ընկերների, չգիտեմ, միգուցե սիրած աղջիկների եւ այլ։ Սիրած աղջիկ չկար։ Չկար։ Այդ մի հասում մասով լավ է, անցել 19 ամիս տունը չենք եղել։ Ծառայություն։ Մի անգամ եք արտակուտ եկել։ Կարող կար մեկ երկու անգամ այցելել են այդ ուր ամաս, բայց ընդհանուր համար ունենք։ Հասկանում ենք, որ երկու տարի է, շատեր չի ծառայություն անում։ Օրինակ, գնացնենք դի ծառայենք։ Եթե բայց դժվար է ծառայությունը։ Որտեղ եք եղել, ինչ որ դժվար օրեր կամ դժվար էր։
Ես նոց եմ ու Ստեփանակերտի զորամաս պիգնային, բայց մեր կապանը նախը դե առաջին մի ամիսը մենք անցկացեցինք վրաններում, Խոջալույում, այդ պայմաններ էր դժվար մի անգամ քանքացականք ես մենք վրաններում։ Այո, դա դժվարությունն է, բայց հարմարվեցինք։ Հետո հետաքրքիր պաշտոնին նշանակվեցինք, երկու տարի անցավ հետաքրքիր։ Ո՞վոտ։ Հա, ոչ թե որ ասում եք պաշտոն մարդիկ ու հասկանան։ Ես էլ ասում եմ բանակում ոչ պաշտոն են եղել։ Հետախույզ եք եղել։ Այո, հետալո։ Իսկ արգամը։ Ես մի քանի պաշտոն եմ ունեցել։ Եկական դաշնորդ, ամենից հետախույզ հետանո։ Այնպես լիսկավորով վերջում։ Հայրիկն ասեց մենակ Ստեփանակերտում չի որ չի անցել այդ ծառայությունը, որտեղ եք անցել։ Ամեն 6 ամիսը մեկ հրետանավորները անցկացնում են հաղթանում։ Այն ժամանակ, որ 92 թվական Ղարաբաղ, այդ ժամանակ բանակը արդեն ձևավորված էր, թե նոր ձևավորված, նոր ձևավորման փուլում էր։ Ասեմ, այն ստորաբաժանումը, որտեղ ես եմ, անգամ կամավորական շրջանում նա ուներ կանոնավոր բանակի տեսք։ Հենց սկզբից վաշտ էր, հետո գումարտակ, թեկուզ ինքը կամավորական սկզբունք։ Կամավորական էր։ Այո, բայց կառուցվածքով արդեն Բաշնակցության ստորաբաժանները ունեին հենց կանոնավոր բանակի տեսք։ Եվ հետագայում, երբ որ արդեն սկսեց ձևավորվել ընդհանուր պետական բանակը, նա միջուկը հենց հանդիսացան այդ կամավորական ջոկատները, եւ ախուսափել էր դա, որովհետեւ պայքարը երկար հնարավոր չէ շան, եթե տարերային ծնվել էր ըստ անհրաժեշտության գյուղերի ինքնապաշտպանության եւ այլ նպատակներով, բայց երբ որ օրից օր ավելանում էին կրակային միջոցները, հակառակորդի նոր զինատեսակներ, ավելի կազմակերպված ենք, դու չէր կարող այդ ձևով մնալ։ Տեսեք, Շուշի ազատագրումից հետո մեկ ամիս հետո մենք ունեցանք կորուստներ, դա նաև ինչ որտեղ մեր անկազմակերպվածության, հայկական կողմի անկազմակերպվածության արդյունքն է, որ այսպես մասնատված տարբեր բան, մեկ միասնական ղեկավարում դեռ այսպես առարկայական չկար։ Եվ հետագայում, երբ որ ընդամենը ամիսներ անց ավելի արդեն կազմակերպված եղան, սկսվեց հակառակ գործընթացը, ազատագրական գործընթացը, որը հանգեցրեց 94 թվականի հրադադարին։ Որն է հայ զինվորի, հայոց ազգային բանակի ֆենոմենը։ Ես որ մտածում եմ, նախընթաց ժամանակաշրջան, խորհրդային ժամանակաշրջան, հա, հայրենական պատերազմում ճիշտ է շատ հերոսներ, գեներալներ եւ այլն եւ այլն, դրանից հետո խաղաղ ժամանակահատվածում հայ զինվորի իմիջը խորհրդային բանակում թող ներվի, ինձ ասել, առանձնապես այսպես զինվորականի իմիջ չէ, հա, մի քիչ այլ։ Հետո ինչը լրիվ փոխեց։ Մենք ասեմ, հայը գենետիկորեն զինվոր է, մենք դա մեր մեջ ունենք, բայց պաշտպան զինվոր է։ Եթե մեր պատմությունը նայենք, մենք որպես էթնոս, այդպես հարցակողական, հարևան ազգերի նկատմամբ ոտնձգություններ չենք արել, բայց պատմության մեջ բազմաթիվ են փաստերը արձանագրված այն հերոսականության, որ ցուցաբերել են, եւ նույնիսկ օտարներն են գովերքով խոսել հայ զինվորականության մասին, եւ շատ երկրներ ցանկացել են իրենց բանակների կազմում ունենալ հայկական հայեր, հայկական ստորաբաժանումներ, սկսած հին աշխարհից մինչև վերջին շրջանը, ամբողջ պատմությունը դա է տվել։ Ֆենոմենը մի քիչ դժվար է ասել ֆենոմեն, սա կարծում եմ մտածողության է, հայ էթնոսը հասարակություն չի, անհատների հավաքածու է, եւ աստծո թե բնությունից նստված է լավ ուղեղ, ուղղակի պետք է կարողանալ ճիշտ օգտագործել, եւ կարծում սրա մեջ է։ Իսկ լավ զինվորական լինելը կարծում պայմանված է, որ հայ համար հայրենիք, տուն, ընտանիք շատ նույնականացված են, եւ երբ որ գալիս է զինվորի մասին խոս, դա անկալվում է հենց տան հայրենիքի պաշտպան, եւ սրանով է պայմանված։ Մեր զինվորները երբեք թալանչի զինվորներ չեն եղել, գնում են ծառայության հանուն ընտանիքի տան, հա, այո, հանուն նաեւ այ այս քարտեզի, հանուն այս քարտեզի սահմանների պաշտպանության, բայց ես մի քիչ ավելի լավատեսեմ, որ վաղը այս բանակը պետք է լինի մեր Միացյալ Հայրենիքի կերտողը,
ըստ անհրաժեշտության։ Դա աստված է, պես լինի, դեռ դուք ի՞նչն էիք պաշտպանում։ Ինչի համար էիք։ Նախ պաշտպանում ընտանիքը։ Երկրորդը հարենիք։ Ну, առաջինը ընտանիքի ծնողներից, երկրորդը հայրենիքս։ Բան չկա ավել ասնել։ 92 թվականին կամավորության սկզբունքով, հետո արդեն բանակ, այդ ժամանակ, չգիտեմ, երազանք թե նպատակ հայոց ազգային բանակ ունենալը։ Հետո իհարկե շփվել եք դուք էլի բանակի հետ, ծառայություն, երկար ծառայել, ծառայություն։ Չէ, ես մանկավարժական գործունեություն եմ տարել բանակում։ Ես հետագայում ռազմական ինստիտուտում էի, սկզբից հրամանատարական կազմում, հետագայում փոխվեցի զինվորական ավագ դասախոս եմ տարիներով եկել, այսօր հպարտանում եմ, այսօրվա մեր բանակի շատ սպաներ իմ նախկին կուրսանտներն են, որոնց հետ այսօր էլ շփման մեջ եմ, անթադ կապի մեջ, եւ փորձում եմ հնարինս իմ խորհուրդներով, իմ մտքերով կիսվել իրենց եւ օգտակար լինել իրենց ծառայությանը եւ հապարտանում եմ անկախ։ Ես ուզում եի ասել այն ժամանակ, որ այդ երազանքը, այդ նպատակը կար, հիմա արդեն 2015 թվականն ենք։ Մենք ունենք այն բանակը, որ երազում ու այո, հավատացեք, այո, ունենք այսօր։ Ուղղակի կյանքը հիմա ինքն դինամիկ է զարգանում։ Այսինքն մենք չպետք է ոգևորվենք, որ մենք հասել ենք ինչ-որ մի լավ բնագծի։ Մենք իսկապես հասել ենք։ Դա վերջին շրջանի հակառակորդի, մեր ոչ ադեկվատ հակառակորդի գործողությունները ցույց տալիս, որ մեր բանակը անգամ մեր զորակոչային տարիքի 18-20 տարեկան երեխաներ, որ մենք երեխա ենք, այսպես դիտում, բայց երեխա չեն եւ նրանք գիտակցում են իրենց գործը, լավ տիրապետում են եւ կարող են խնդիրները ժամանակին եւ ճիշտ լուծել։ Ես այսօր վստահությամբ կարող եմ ասել, այո, մենք ունենք լավ բանակ։ Տեսեք, պաշտպանության նախարարը դեռ օրեր առաջ այս հրաման արձակեց, որով որոշակի ինքնուրույնություն տվեց սահմանային ստորաբաժանների հրամանատարներին արագ մոբիլ գործելու համար։ Սա նշանակում է արդեն վստահում ենք։ Այսինքն մենք ունենք այն զինվորականությունը, որ հանգիստ առանց սպասելու կենտրոնին կարող է թողել եւ ինքնուրույն ճիշտ որոշումներ կկայացնեն տվյալ պահի համար։ Սա արդեն շատ բան է ասում։ Այս լավացյան պատճառը հին պատճառներն են, որ մենք գիտեինք, թե ինչ որ նորերն են ավելացել, ինչ է մի քիչ բարդ է գնահատական միանշանակ տալը, ամեն ինչ էլ կարող է լինել։ Վերջերջո հիմա աշխարհում ինքան խնդիրներ են բարձրացել, վերջերմամ որ կարող է ինչ որ կողմից սադրանքային բան լինի, թեժացնելու այս գոտիում հակամարտությունը, բայց նաև մեր ոչ ադեկվատ հակառակորդը իր ներքին խնդիրները որոշակի լուծելու համար փորձելով իր հանրության ստա, որտեվ վերջինչամ իրանք անթատ կեղծ քարոշչության վրա որոշակի զինամիջոցներ թանգանց ձեռք բերելով բան, իրանք անթատ իրենց հանրությանը ներշնչել են, որ իրենք հզոր եւ իրենք ռազմական ճանապարով խնդիրը կլուծեն։ Ցավոք սրտի Ադրբեջանի մի մասը սկսել է բնակության հավատալ բան, եւ այս դեպքերը լավ է, զսպող են, որովհետեւ ցույց են տալիս իրենց, որ դուք ռազմական ճանապարհով խնդիր չեք կարողանալ լուծել, որովհետեւ մեկ տեխնիկա ավել ունենալը դեռ չի նշանակում հաղթանակ։ Եթե ամբողջ պատերազմը նայենք, մենք երբևիցե հաղթանակ չենք տարել, ոչ զինամթերքի, զինամիջոցների առավելության, ոչ թվականակով, բայց միշտ հաղթել ենք։ Այստեղ շատ այլ կարևոր գործ ենք, միգուցե իրենց հակակարողությունը, իրենց կեղծ քարոշչությունը իրենց երիտասարդներին ինչ որ առաջին փուլում նպաստում է, որ նրանց մոտ հակահայկական այդ ագրեսիվ դրամատուրգիա, բայց երիկեն որ մի հատ հարված ուտում են, իրանք է սկսում են գիտակցել, որ բան, եւ եթե պարբերաբար մենք պատժիչ գործողություններ հայկական կողմ իրականացին իրենց սադրանքներին, վստահ եմ, որ իրենք կտրամադրեն, կտրամադրվեն արդեն իրենց իշխանությունների հանդեպ, որտեղ կհասկանան, որ ուղղակի իրենց այսպես թոզ են փչել։ Տղաներ, ձեր ծառայության ժամանակ քանի դեպք է եղել, որ սահմանին լարված վիճակ է ստեղծվել։ Շատ։ Գրեթե միշտ լարված է եղել, ամենակամ մի բան լինում է։ Դեռ գրեթե միշտ լարված է միշտ այդ հրադադարի ռեժիմի փակման դեպքերը եղել են եւ այլն, բայց այսպես լինում են դեպքեր, երբ որ առանձնապես լարվում է։ Չէ, չգիտեմ, կրակոցները շատանում են, զոհեր են տալիս եւ այլն։ Հիմնական տոնորերին տոնորերին հիմնականում հունվարի 28-ին, ապրիլի 24-ին, մայիսի 9-ին եւ 14 թվականի օգոստոսին։ Օգոստոսի լարման ժամանակ ծառայում էի։ Այո, այդ օրը ես ծառայում էի։ Մեզ լավ լավաց վիճակեր հիմա սպասում ենք, որ պիտի տաղնապատան դենս լավաց վիճակեր էլի։ Ինչ հետաքրում է այդպիսի լարված վիճակներին, ինչպիսին է
այն բոլորը որ ասում են բարեհոգեբանական մթնոլորտ, հա, այդ մթնոլորտը ինչպիսին է զինվորների մարտական այդ ժողովրդախոսակցական լեզվով ասեմ, հա, դուխը։ Ձորքը շատ ուրախանում է, դրամատրվում է, ոչ թե լարված վիճակում ավելի դրամատրվում են, հավախանում են ավելի։ Ամեն բան սպասում են, որ մեկնեն ու ինչ-որ մի հերոսություն կարողանան կատարեն։ Հիմնական արդեն զինվորություններ գիտեն, որ օրեն են ակտիվանալու այն օրեն, որը հաջորդում մեծ շուկով նշում է տոները հետո մի որոշ ինչ-որ օրինաչափություն եմ նկատել ամենակարևոր այցերի հանդիպումների նախընթաց օրերին այդպիսի բաների հանդիպման օրերին է տեղ ունենում մինչև հանդիպումը կամ հա հանդիպումը հանդիպումից հետո այսինքն այդ օրերին առանձնակի այսպես պատրաստվածության վիճակում եք թե միշտ է պատրաստվածությունը միշտ է զինվորը թուլանալու իրավունք չունի երբևէ ոչ չունի Հայոց զինվորը չի թուլանում Ինչ տվեց մեզ Արցախյան ազատամարտի հաղթանակը դեռ ոչ ոչ մեկը Խոսքը 90-ից 94 թվականների Շատ բան առաջինը Արցախը կապվեց Հայաստանի հետ Սա ամենակարևորն է այսինքն այդ հայաթափման գործընթացը այսպես կանգնեց Հայաստանը ինքը մաքրվեց ներսից Սա կարևոր, ամենակարևոր, որտեղ ժողովրդագրական պատկերը, ես մտածում եմ խորհրդային միության, եթե Արցախյան շարժումը չլիներ եւ խորհրդային միությունը փլուզվեր, դրանից հետո այս ժողովրդագրական տեղաշարժերի արդյունքում միգուցե Հայաստանը այսօր մենք այլ լուրջ խնդիր ունենայինք, ինչը որ այսօր Եվրոպայի շատ երկրներում, Ուկրաինայում եւ այլն արկա է։ Մենք այսօր մեզ նաեւ փրկում է մեր միատարությունը։ Իհարկե մենք երբեք այսպես ոչ մի ազգի հանդեպ վատ վերաբերմունք չենք ունեցել եւ այսօր Հայաստանում բազմաթիվ ազգային փոքրամասնություններ կա շատ լավ են գրան բայց երբ որ մի էթնոս քո մեջ ապրելով մեծամասնություն եւ հավակնություններ ունեցող էթնոս է լինում այդ դեպքում վտանգ կլիներ ինչ որ ասենք օրինակ 18-20 թվականի հանրապետության ժամանակ արկա էր արարատյան դաշտում հաստատ այս արցախյան ազատամարտի շրջանում Հայաստանը այդ խնդրից ազատվեց Լավ, մի ցավալի հարց էլ կա, որ չգիտեմ տոնականորով ճիշտ է շոշափելը թե չէ, բայց ինձ անընդհատ մտահոգում է ազատամարտիկների, ոչ բոլորի իհարկե, մի մասի այդ ազատամարտից հետո գնահատված լինելը եւ ներկա սոցիալական պայմանները։ Արդյոք, սկսենք նրանից, որ ազատամարտիկը վերացական, գիտեք ինչ, չկա ազատամարտիկ որպես այդպես պաշտոն կամ հասկացություն։ Ազատամարտիկը ազատամարտին մասնակցած անձն է։ Այսօր ես ազատամարտիկ չեմ։ Եվ շատերը, որտեղ ոչինչ չենք ազատագրում։ Ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ եւ օրենքները նաեւ ինձ համար են։ Ուղղակի այստեղ գիտեք ինչ է, մենք չգիտենք վաղը ինչ խնդիրներ կնեն եւ պետությունը կարեւոր է պետք է դաստիարակիչ գործողություններ իրականացնի դրա համար պետք է գնահատված լինեն այն մարդիկ ովքեր ամենածայրահեղ այսինքն իրենց կյանքի գնով փորձել են պաշտպանել պետությանը եւ դրանից ավել կարեւորվող մարդիկ պետք է չլինեն հասկանում եք որ վաղը միշտ մի խնդիր է մեկ ավակ սերունդ են շատերը միգուցե հետագա եթե ռազմական մեծ գործունեություն արդեն պիտանի չլինենք մասնակցության համար նոր սերունդ է գազ եւ այս սերունդը ինչ օրինակ պետք է վերցնի այսինքն սրանց ելնելով պետք է որ պետության հոգացության ուշադրության կենտրոնում լինեն ազատամարտիկները եւ իրենց ընտանիքները ազատամարտիկը ինքը պիտի արդեն այդ մարդը չհասնեն վիճակի որ իր խնդրով դուրս գա նրանց ի վերջո մեծ բան պետք չի պետք է գնահատված լինել եւ սոցիալական որոշակի ազատամարտիկներն ապահովվածությունը տարբեր այսպես կրթական տարբեր սոցիալական շերտերից մարդիկ են եւ ամեն մեկից չես կարող գաբարական են բարձր հենքը պանջել հիմա անկես լինենք ես էլ վարձով եմ ապրում տան այսօր սոցիալական շատ խնդիր կա բայց երբեք չի մտածել որ վաղը եթե հայրենիքի պաշտպանության խնդիր է պետք է մենք որտեվ սա մեր տունն է այն ումից դժգոհում ենք ով սոցիալական այս վիճակի մեզ հասցրել է միգուցե իրանք շատ հեշտամ փախնեն իրենց փողերով օրինակ այս երկիրը իմն է իրանցը չի հասկանու՞մ եք համար այս գիտակցությամբ պետք է մոտենանք Մեր ժամանակը սպառվեց մեկ անգամ էլ շնորհավոր եմ տոնի արթիվ հա այսպես ընտանիքով բոլորիս շնորհավոր Շնորհակալ եմ զրույցի համար։ Այսքան է սա երկրի հարցի ծրագիրն էր։ Ես այսօր զրուցում էի Պայեստազորի սպա Արթուր Եղազարյանի եւ նրա որդիների Արայի, Արամի եւ Արգամի հետ։ Լավ մնացեք։